Կյանքը գնալով ավելի շատ է տեղափոխվում թվային տիրույթ։ Որքան շատանում են թվային ծառայությունները, այնքան բազմապատկվում են կիբերհանցագործությունների և անձնական տվյալների արտահոսքի վտանգները։ Ազգային ժողովը քննարկում է օրենքների փաթեթը, որ մի կողմից խոստանում է կարգավորել այս քաոսը, իսկ մյուս կողմից մտահոգություններ է առաջացնում քաղաքացիների տվյալների վերահսկողության շուրջ։ Բազմաթիվ ընկերություններ և պետական կառույցներ դեռ համավարակի տարիներից սկսեցին ծառայություններ մատուցել առցանց, հաճախ առանց անվտանգության պատշաճ կանոնների պահպանման։ Իրավաբան Գևորգ Հայրապետյանի խոսքով այսօրվա իրավիճակը կարգավորման կարիք ունի։ Համեմատեմ 22 տարի առաջվա Գևորգ Հայրապետյանի հետ, ապա 22 տարի առաջ Գևորգ Հայրապետյանի վիդեո պատկերը կիբեր հանցագործության թիրախում հայտնվելու շանս գրեթե չուներ, հիմա ունի պատիկներով անգամ ավելի շանս։ Այնինչ տեղի է ունենում անհատի մակարդակով, բազմապատկվում է պետական մասշտաբով։ Կան բազմաթիվ տվյալների շտեմարաններ, բազմաթիվ թվային համակարգեր կան ու ստեղծվում են, որոնք պատշաճ կարգավորված չեն, եւ ամեն մի կարգավորման կտոր, ամեն մի օրենք, որը նման համակարգերը սկսում է կարգավորել, իրավունքի տեսանկյունից լավ է։ Մասնագետների գնահատմամբ կիբերհանցագործությունների պոտենցիալ վնասը Հայաստանի տնտեսությանը կարող է հասնել տարեկան 1.3 տրիլիոն դրամի։ Պապկեն Թունյանը զգուշացնում է, առանց անվտանգության մինիմալ մակարդակի թվայնացումը կարող է ոչ թե օգուտ տալ, այլ հսկայական սպառնալիքներ առաջացնել։ Մի քանի անգամ թե տեղական, թե միջազգային փորձագետների կողմից շեշտվել է, որ եթե մեզ մոտ չկա կիբերանվտանգության որոշակի մինիմալ մակարդակ, ապա թվայնացման գործընթացը խորացնելը կարող է ոչ թե օգուտներ տալ, այլ հակառակը մեծագույն ռիսկեր պարունակել։ Օրենսդրական փաթեթի հիմնական նորարարությունը նոր ինքնավար մարմնի ստեղծումն է, որ պետք է դառնա կիբերանվտանգության ոլորտի գլխավոր կարգավորողը։ Ինքնավար մարմինը այս պահի դրությամբ համենայն դեպս թվայնացման գործակալությունը համագործակցելու է կենտրոնական ընտրական հանձնաժողովի հետ տվյալների շտեմարանների վերակազմավորման առումով։ Նախագծով պահանջներ են սահմանվում ոչ միայն պետական, այլև մասնավոր հատվածի, քրիտիկական ենթակառուցվածքների համար, ստիպելով նրանց ներդրումներ կատարել սեփական կիբերպաշտպանության մեջ։ Ընդդիմադիր պատգամավորները սակայն թերահավատորեն են վերաբերվում նոր մարմնի անկախությանը և տվյալների պաշտպանության երաշխիքներին։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը հարց է բարձրացնում. ինչպես կարելի է վստահել համակարգին, եթե նույնիսկ ազգային ժողովից են տեսանյութեր արտահոսում։ Այդ ամբողջ անկախ մարմինը ստեղծեք, աշխատավարձ, ծիրուն, ամեն ինչ Եվրոպաներում զեկուցենք, մեկ էլ Տարոն Չախոյանի կայքում հերթական տեսանյութը, հերթական փաստը, հերթական գործարքի, ֆինանսական գործարքի մասին տեղեկությունը չհայտնվի։ Նույն խմբակցության պատգամավոր Արծվիկ Մինասյանն էլ ընդգծում է, որ նոր պահանջները կարող են անտանելի բեռ դառնալ մասնավոր հատվածի համար, եւ որ քաղաքական ուժերը կարող են չարաշահել հասանելի դարձած տվյալները։ Սկզբունքային նշանակություն ունի օրենքի ներդրման փուլայնության հարցը։ Մի կողմից թվային աշխարհում կարգուկանոն հաստատելու անհրաժեշտությունն է, մյուս կողմից քաղաքացու անձնական տվյալների եւ ազատությունների պաշտպանության երաշխիքների ապահովումը։ Առաջիկա քննարկումները ցույց կտան, թե արդյոք հնարավոր կլինի գտնել այս երկուսի ոսկե միջինը։ Անի Հովհաննիսյան, Reopen Media։